Այդ մի տեղից է ցավտան, բա ուր է տամ։ Կամիրա գուր գնան։ Միան հարց է տալի։ Իր ջուղից ուր գնա ինքը։ Չեմ գնա, մի տեղ է։ Ես էլի ոչինչ եկել եմ Հայաստան, փախել եմ եկել եմ Հայաստան։ Բայց ինձ ոչ մի բան չեն ասել, բայց էլի գալիս եմ ստե ես։ Իմ հայրենիքն է։ Էնել եմ տունն է։ Ստե ապրում եմ, բայց Հայաստանի իմ ավելի շատ է Հայաստան, հայրենիք, հաստեղ։ Նա էլ ոնց որ Ադրբեջանն էլ իմ կեսն է, ախպեր։ Ես Վրաստանցի եմ, բայց ես իմ ազգը Ադրբեջանն է։ Ես տեղ եմ ծնվել, վենզացել։ հա, մենք էլ ստեղ։ Ես 45 տարի Երևան եմ ապրում, ասեմ Երևանցի եմ։ Չէ։ Չէ, ոնց կարես ասել։ Խոժորոց։ Հայաստանն եմ հայրենիքը, համա որ ստեղ եմ ծնվել, իմ հորակը հերս էլ աստեղ ծնվել, արդեն ինձ մա ոնց որ թե հայրենիքը ստեղ էլի, բայց իմ հայրենիքը, ինչքան էլ ուզում աստեղ ծնվեն, ես պետք է ձգտեմ Հայաստան, որովհետև հայը պետք է մնա Հայաստանում։ Մենք իր հետ արդեն սիրով ենք ապրում բան, իր հետ հարգում, իրանց հարգում, մենք իրանք մեզ, տենց կարող անդիան Բաքվից թուրք գա, ու ինքը մեզ չսիրի, մենք իրանց, բայց ստեղ մենք իրանց շատ հավեսով ենք ապրում։ Իրանք էլ նույն ձևի մարդիկ են։ Իրանք էլ են մահանում, պետք չի որ մահանան էլի օրինակ։ Ավելի լավ ապրեն, սա մնան, քան ստե մահանան։ Թեկուզ հայ էլի, թուրք էլի, կապ չունի։ Միասին ուտում ենք, խմում ենք, Չեպ ենք անում։ ուրախության գնում ենք, տղությանը գնում ենք։ Տարբերություն չկա, հայերը, բեզենները, եսիմ ծոպո ախպերպես ապրում են։ Տարբերություն չկա, հայ, վրացի, թորոք, տենց բան չկա։ Հա, որ իրար չեն հասկանում, ասում են ինչի են իրար հետ կրում, թե հայը, թե ադրբեջանցին, ժողովուրդ են, թող հալալ ապրեն, ամեք իրանց մա, իրանց աշխատանքով։ Հա, ետով ինչ որ է, մի ասենք մենք Վրաստանում ենք ապրում։ Մենք առաջինը վրացու հետ իրանք չունենք հալմալ անել, երկրորդը ադրբեջանցուց հետ իրանք չունենք հալմալ անելու։ Մեզ մնում որ է ոնց որ ապրել են մեր պապերը, մեր տատերը։ Նենց էլ հմիկ բա էսքեր ունեն ապրի դենց։ Այ ես թուրք եմ, например, շատ բան ունեմ հայերի, պատրուգեք ունեմ, շատ ծանոթներ ունեմ, երեխեքը կնքեցի, երեխեքը բաները հայեր են, ոնց բան է, շատ լավ ենք մենք։ Մեր մոտը կռվելա, ինչա, ինչ չի, մեր մոտ այդ բանը պրոբլեմը չկա։ Ես շատ եմ սիրում, ես հայերի հետ շատ լավ եմ, թուրքերի հետ լավ եմ, у меня подруги все почти армяне։ Երևանից մի հատ լավ հինգեր ուներ բանակում։ Լավ, ահա, ախպերպես ապրել ենք, ախպերպես ելք նամակ բան կրենք։ Հիմա արդեն գիտեմ ես ինչ է, քանի տարի։ Հիմա Հայաստանից ստի տղերք են եկել, որը հնգերություն իրանց տյան հնգերություն ունեն, ախպերություն ունեն, նույնն էլ մեր հնգերտ ինքը բարեկամներին Ադրբեջանից են եկել են, իրանք էլ զարմացել են, սենց նստած են գլել, զրիցանելիս են գլել ու հետո իմացել են, որ ես հայ չեմ, իրանք զարմացել են ոնց կլի, ասում ենք հենցն է հենց, տենում եք, որ լում է։ Այս տարիքի տղա ենք, ընկերությունել ենք կանում միասին, որ պապականից բանից մենք լավ ենք եղել։ Հենց էլ գնում ենք։ Հայել, ադրբեջանցի խառը իրար հետ մեկ ձեռից աշխատանք վերցել են, որ գնել առաջ գնա աշխատանք։ Я даже не могу вот вспомнить какой-то кадр с детства или со школы, чтобы когда-то различали бы нашу нацию. Вот ты азербайджанец, я армянка, ты армянин, я азербайджанец. У нас нет было.
это было в моих годах, когда мои родители не думали, что произойдет такое и будет. У меня в семье никогда не было ни до разума, что вот мой отец армянин, мама азербайджанка. У нас в семье никогда такого не было. Но сейчас идет такая ситуация, глубоко если посмотреть, ну, каждый человек, армянин должен выйти за армянина, жениться, привести армянку, азербайджанец должен жениться. Иногда мне даже мама задает, вот какой бы ты хотела бы, за кого бы ты хотела бы выйти замуж? Мама мне задает. Я говорю, мама, стоп. Этот ответ, вопрос ты уже прекрасно знаешь. Եթե իար մեկին սիրում է, դա ուրիշի կարծիքը կապ չունի դե։ Եթե իար սիրում են, պետքա մեկի արդեն իար հասկանում են, իրանք գիտեն ինչ կանեն։ Տարբեր իրանք ոնց ուզում են անում, չես կարող ասես։ Ինձ դուրս չի գալի որ դու ադրբեջանցի աղջիկ այդ ես մանգալ եմ, ասի հայտողը։ Դու մեծ ինտենտեկելա չեմ տեսել որ Ադրբեջանը հայուրդի կամ հայն Ադրբեջան ուզելա հայ։ Ուզելա, շատ եղել են որ թվին, բայց մեր թվի վաղտը չեմ հիշում։ Մեր ջերմ դենց բան չկա։ Եթե սիրում են իրանք, ուրեմն պետք է չհանես։ Թե չէ որ ասենք դու չես ուզում այնտեղին տվածել ես քրոջդ կամ աղջկանդ։ Այն վաղտ պետք է բան անես, բրախես։ Եթե դու ասում ես մի ուզի դան, ես դրան չեմ տալ, նայել ասում ես սիրում եմ։ Դե սիրում ես գնապրի, ոնց ուզում ես գնապրի։ Չեմ խանգարում քեզ։ Ես այդ բաներին նորմալ նայում եմ։ Այս կյանքը մարդը մի հետ է ապրում։ Իր սիրած, եթե որ տարբեր ազգի տարբերություն չկա, որ սիրում է, պետք է ուզի իր ուզած է, իր սիրածի հետ կապրի։ Կապ չունի ազգությունը հարցը։ Ես ինքս թուրք եմ, մարդս հայ եմ։ Մի մոմենտում չուզեցին, ասեցին թուրքա, հետո որ ինքը փախցրեց բերեց, հետո իրանց խալխը որ տեսան ես լավ աղջիկ եմ, ամեն բանը լավ է, ծնողներ ասում են ինչա թուրք չկար, որ հայերին, ամա ես չուզեցի, ինքը խոմ փախցրեց ինձ, հետո ուժե ես ապրեցի իր հետ, ինչ պետք անեի ուժե։ Մեր գեղումը երեխեքին տաստիրակել է, ասենք որ խուդրանից չի գալի, մենք տանը տաստիրակ ենք, ես երեխեն դպրոց է գնում Այսինքն մեյդանով անցակենում գնում է դպրոցում այդ հայ երեխեքի հետ շփվում են, խաղ են անում, արդեն իրանքով են տաստիրակվում, որ դե հենց է ապրել պետք է ու դե հենց էլ ապրում են։ Մեր մեծ երեխու մեզ դե հենց չեն տաստիրակել, ածկներս բաց են կարել տղերքի հետ դպրոցում խոսացել ենք, խաղ են կարել, կռիվ են կարել, ռեխությունը ամեն ինչ էլ ելել է, բայց սոր ամեն ինչ նորմալ է, սաղս էլ լավ ենք։ Դե որ պատերազմը լի իրանք է կգնան, նեն չի որ իրանք կմնան։ Իրանք է պատերազմին կգնան։ Եթե իրանք թուրք են, իրանք հողերը վերտեն ունի, պետք է իրանք է գնան։ Կռվեն։ Ոնց մենք տեն գնա, իրանք է պետք է նենց գնան, եթե իրանք հողը սիրում են։ Նրանց հիմար հայրենիքը կարևոր չի, նրանք ինչքան շատ հողեր վեր ունեն մեր հայերս, դա իրանց հետ է։ Թե քանի զինվոր կկորցնեն, քանի զինվոր չեն կորցնի, դրանց համար կյանք կարևոր չի, հողը։ Մի իսկան կտոր հողեր վեր ունեն իրանց համար Լիքը բան է, նշանակ, նրանց մար ֆողն է, ֆող, բուրեր հողել վեր ունեն հայերից, լիքը նշանակություն ունի նրանց մոտ։ Ուզում են Բաքունել, Հայաստանել այդեն ցեղնի, լավ եղնի, որ մենք գնանք, գանք, դիպնել լավ եղնենք, էլի, ինչի համար, հողի համար պետք է բան անենք, ինչի համար։ Կռիվ լի կան մեզ էլ տանեն, սահմանը գծեն ասեն պլանի հետ կռիվ այլելու, մեզ էլ են տանելու, մենք էլ ենք մեռնելու։ Այդ ռեխեկը ոչ մեկը խեղճ չունի, սաղ անտեղ գնում են, ոչ մի բան էլա չի պեղել, ինչ է պեղել, սաղ օրել իմանում ենք, տելևիզորով իմանում ենք, Հայաստանի ալիքներով էլ ենք իմանում, Ադրբեջանի ալիքներով էլ ենք իմանում, որ սահմանումը 18 տարեկան, 19 տարեկան կրակել են, կրակել կռիվը վախտում, հացել է գնացել, սպանել է։ Խաղաղություն են երկրում, ոչ մեկ կռիվ չլինի ու ամեն ազգել է խաղաղ տակ ապրել։ Սաղս էլ էտ ենք ուզում, որ մենակ
ժողովուրդը խելոք հանգիստ, կռիվ չլի։